Այս հոլովակում կքննարկենք այս խնդիրը, որը վերցված է նշված դասագրքից հեղինակների հույլտվությամբ։ Արի կարդանք խնդիրը. Էթանոլը C2H5OH-ը եռում է 78.29 աստիճան Ցելսիուսում։ Որքան էներգիա է պետք 1 կիլոգրամ հեղուկ էթանոլի ջերմաստիճանը 20 աստիճան Ցելսիուսից եռման կետի հասցնելու եւ հետո այդ ջերմաստիճանում հեղուկը գոլորշիացնելու համար։ Հեղուկ էթանոլի տեսակարար ջերմունակությունը 2.44 ջոուլ գրամ անգամ կելվին է, իսկ գոլորշիացման ենթալպիայի արժեքը 855 ջոուլ գրամ է։ Այս խնդիրը լուծելու համար պետք է պատասխանենք երկու հարցի։ Նախ, թե որքան էներգիա է անհրաժեշտ էթանոլի ջերմաստիճանը 20 աստիճան Ցելսիուսից 78.29-ի հասցնելու համար, եւ հետո թե որքան էներգիա է անհրաժեշտ 78.29 աստիճան Ցելսիուս ջերմաստիճանում հեղուկ էթանոլը գոլորշիացնելու համար։ Նախ սկսենք առաջին հարցից։ Պետք է բարձրացնենք հեղուկի ջերմաստիճանը 20 աստիճան Ցելսիուսից հեղուկի ջերմաստիճանը պետք է հասցնենք 78.29 աստիճան Ցելսիուսի։ Այսինքն ջերմաստիճանը պետք է բարձրացնենք 78.29-ից հանած 20, այսինքն 58.29 աստիճան Ցելսիուսով։ Իրականում տարբերությունը կարող է արտահայտված լինել նաև կելվիններով, այսինքն կարող ենք գրել նաև 58.29 կելվին։ Ցելսիուսի սանդղակից կելվինի սանդղակ անցնելու համար պետք է այս երկու արժեքներին գումարենք 273։ Հետևաբար այդ արժեքների տարբերությունը նորից ստացվելու է 58.29 կելվին։ Հիմա տեսնենք, թե որքան էներգիա է անհրաժեշտ հեղուկ էթանոլի ջերմաստիճանը 58.29 աստիճան Ցելսիուսով բարձրացնելու համար։ Դա որոշելու համար կարող ենք օգտվել էթանոլի տեսակարար ջերմունակությունից։ Ինչպես երևում է տեսակարար ջերմունակության չափման միավորից, հաշվարկների համար ջերմաստիճանը պետք է արտահայտված լինի կելվինով, իսկ զանգվածը գրամով։ Ջերմաստիճանի փոփոխությունը 58.29 կելվին է։ Ինչպես քննարկեցինք, վերջնական եւ սկզբնական ջերմաստիճանների տարբերությունը նույնն է եւ կելվինի, եւ ցելսիուսի սանդղակներով։ Էթանոլի նմուշի զանգվածը 1 կիլոգրամ է։ Արտահայտենք այն գրամներով։ 1 կիլոգրամը պետք է բազմապատկենք 1000-ով եւ բաժանենք 1 կիլոգրամի։ Ստանում ենք 1000 գրամ։ Այսինքն 58.29 կելվինը պետք է բազմապատկենք 1000 գրամով եւ էթանոլի տեսակարար ջերմունակությամբ, որը հավասար է 2.44 ջոուլը բաժանած գրամ անգամ կելվինի։ Վերցնենք հաշվիչը։ 58.29-ը բազմապատկում ենք 1000-ով եւ բաժանում 2.44-ի։ Ստացանք այս արժեքը։ Պատասխանը պետք է արտահայտենք 3 իմաստալից թվանշանների միջոցով։ Այսինքն կարող ենք կլորացնել այս թիվը եւ գրել 142000։ Կելվինները կրճատվում են նաեւ գրամները եւ չափման միավորը ստացվում է ջոուլ։ Այսպիսով 1 կիլոգրամ էթանոլի նմուշի զանգվածը 20 աստիճան Ցելսիուսից 78.29 աստիճան Ցելսիուսի հասցնելու համար պետք է ծախսենք 142000 ջոուլ էներգիա։ Իսկ հիմա պետք է հաշվենք, թե որքան էներգիա է պետք այս ջերմաստիճանում 1 կիլոգրամ հեղուկ էթանոլը գոլորշիացնելու համար։ Դրա համար պետք է օգտվենք էթանոլի գոլորշիացման ենթալպիայի արժեքից։ Այն հավասար է 855 ջոուլ գրամի։ Սա ցույց է տալիս, թե որքան էներգիա պետք է հաղորդենք արդեն իսկ եռման ջերմաստիճանում գտնվող էթանոլի յուրաքանչյուր գրամին հեղուկ վիճակից գազային վիճակի անցնելու համար։ 1 գրամ էթանոլի գոլորշիացման համար պահանջվում է 855 ջոուլ էներգիա, իսկ մենք ունենք 1000 գրամ։ 855-ը պետք է բազմապատկենք 1000-ով եւ կստանանք 855000 ջոուլ։ Ստացվեց, որ էթանոլի նմուշը 20 աստիճան Ցելսիուսից մինչև 78.29 աստիճան Ցելսիուս տաքացնելու համար կծախսվի ավելի քիչ էներգիա, քան այն 78.29 աստիճան Ցելսիուսում գոլորշիացնելու համար։ Իսկ հիմա գտնենք, թե գումարային որքան էներգիա է ծախսվել։ 142000-ին պետք է գումարենք 855000, կստացվի 997000 ջոուլ։ Կամ 997 կիլոջոուլ, կամ էլ կարող ենք ասել, որ մոտավորապես 1 մեգաջոուլ։